դատա պատումից հետո շատ հնարավոր է որ կգա արդեն փոխհատուցման խնդիրներ։ Ինչ կարելի ասել պայմանական այս ուղղությամբ պատասխանատու չի եւ այլն։ Ինչքա պատասխանն է որտեղ կարծում եմ գլխավոր հարցը դա է մի բաժիններ։ Դա երևա թե մենք ինչքան էֆեկտիվ պետությունը կարողանանք դասում կառուցել։ Ինչքան կարողանա այդ էֆեկտիվ պետությունը բոլոր հարցերի պատասխանը տալ։ Ունենալ էֆեկտիվ տնտեսություն, էֆեկտիվ կառավարման համակարգ, մացունալ բանակ ինչ որ առնող, 80 միլիոն ռուբլի չէ բախելու հարցը ուծել։ Ես նա այդ միասի ամենակարևորը, կարողանանք արդյոք մենք աշխարհի արդեն ոչ սկոնյունկտուրային լավ պայմանները ընդառաջ, այդ հարցը կարողանա լուծել մեր դիվանագիտության միջոցով շնորհակալություն։